Հալություն, որ ժամանակ եք գտել այսօր գաք մեր այսպես ասած տարեվերջյան էլեկտրոնային կառավարման համակարգերի և ծառայությունների ուրեմն տարեվերջյան ասուլիսին և մեր պլանները քննարկելու ձեզ հետ։ Գիտեք, որ պետական եկամուտների կոմիտեի հարկային և մաքսային ծառայությունները դրանք բացարձակ էլեկտրոնային կառավարման համակարգերի հենքերի հիման վրա աշխատող համակարգեր են, և 18 թվականին առելի աշխատանք կատարվեց հարկվճարողների բարձր որակի ծառայություններ մատուցելու, ստեղծվեցին ուղևորային, ուրեմն ուղևորների համար, ֆիզիկական անձանց համար հայտարարագրման հեշտացված տարբերակը, տարիներ շարունակ նրանք ներկայացնում են ուրեմն բեռնամաքսային հայտարարագիրը, որը շատ ծանր և բազմաբովանդակ փաստաթուղթ էր։ Ուրեմն մաքսային ոլորտում ստեղծվեց իրավունքների պաշտպանության, մտավոր իրավունքների պաշտպանության շատ կարևոր հանգամանքա միջազգային փորձագետները, միջազգային հանրության կողմից շատ բարձր գնահատական արժանացավ, զարգացող երկրներում հազվադեպ է լինում, երբ որ մաքսային մարմինը հսկում է նաև ուրեմն մտավոր սեփականության պաշտպանությունն է կատարում։ Մենք ունենք արդեն 18 թվականին 350 խախտման դեպք, երբ որ տարբեր բրենդային ապրանքների ուրեմն հսկողությունն է իրականացվել և պաշտպանել ենք Հայաստանի Հանրապետությունում գրանցված ուրեմն մտավոր սեփականության տարերը։ Շարունակում են աշխատանքները մաքսային ոլորտում մեկ կանգառ մեկ պատուհանի ընդլայնմամբ, դրանք լինելու են ուղեկցող բոլոր փաստաթղթերի, թույլատրող փաստաթղթերի ներդրումները, որպեսզի մեր արտաքին տնտեսական գործունեություն իրականացնողները մի անգամ մի տեղ մտնելով ամբողջ կոնցեպտը դրանում է կայանում, ուրեմն էլեկտրոնային համակարգում ներկայացնելով որևէ փաստաթուղթ չկրկնվի և այդ փաստաթղթերի մասով այլ պետական գերատեսչական մարմին որևէ ուրեմն իրենց հարցում չուղարկի։ Հարկային ոլորտում մենք արդեն ևս շարունակում ենք մեր աշխատանքները, կախված ID քարտերով մուտքի հնարավորությամբ, ուրեմն շրջանառության հարկվճարողների, որոնք, որ գիտեք, դրանք փոքր և միջին բիզնեսն են, մենք ստեղծել ենք մի հատ ինքնաշխատ, այսպես ասած, հաշվետվողական համակարգ, երբ որ նրանք ուզում են ներկայացնել շրջանառության հարկի հաշվարկը, փաստորեն համակարգը հաշվարկային փաստաթղթերի էլեկտրոնային կառավարման համակարգից, հարկային հաշիվների, հաշվարկային փաստաթղթերի և այլ ուղեկցող փաստաթղթերի և հսկիչ դրամարկային մեքենաների համակարգից, որոնք բոլոր էլեկտրոնային գալիս են պետական եկամուտների կոմիտե, ավտոմատ եղանակով լրացնում է իրենց կատարված ուրեմն գնումների և ձեռքբերումների, շուկայում ձեռքբերումների վերաբերյալ տեղեկատվությունը, լրացնում է հարկվճարողի տեղը իր հաշվետվությունը։ Հարկվճարողին միայն մնում է ստուգել, արդյոք այդ տեղեկատվությունը ճիշտ է, ավելացնելու բան ունեն թե չէ և ուղարկել։ Դա մեր քաղաքականությունն է, որպեսզի այն տեղեկատվությունը, որը որ ակումուլացվում է, որը որ հավաքվում է էլեկտրոնային կառավարման համակարգերում և շտեմարաններում պետական եկամուտների կոմիտեում, այդ տեղեկատվությունը մենք կարողանանք օգտագործել հարկվճարողի առօրյա կյանքը, բիզնես ուրեմն վարելը Հայաստանում ավելի ուրեմն արագ իրականացնելը։ Այդ տեղեկատվությունը ևս, որը որ ուղարկվում է մեզ, մենք իրան տեղեկացնենք, որ մենք հարկվճարողի վերաբերյալ ունենք այսպիսի տեղեկատվություն։ Ոչ ռեզիդենտների համար ևս, որը որ միջազգային կառույցների կողմից շատ լավ արձագանք ստացվավ, ունենք մենք արդեն ավելացված արժեքի հարկի, ակցիզի, եկամտային հարկի, անգլերեն տարբերակները, հաշվետվությունները, որպեսզի մեր ոչ ռեզիդենտ կազմակերպությունները միշտ խնդիր էր առաջանում տարիներ շարունակ, նրանք կարողանան իրենց հաշվետվական համակարգով, մեր էլեկտրոնային համակարգով աշխատել և ուղարկել և լրացնել անգլերեն լեզվով իրենց հաշվետվությունները։ Այսպես շարունակ կարելի է թվարկել, ես ուզում եմ նաև կիսվել ձեզ հետ մեր 19 թվականի գալիք աշխատանքները, որոնք որ մենք պատրաստվում ենք անենք, ընդհանրապես մենք բաժանել ենք մեր այսպես ասած նպատակները 19 թվականի 3 մասի. հարկվճարելու մշակույթի ձևավորում Հայաստանի Հանրապետությունում, ես ավելի մանրամասն դա ինչա նշանակում։ Ուրեմն այսօր պետական եկամուտների կոմիտեն, ինչպես ես արդեն ասացի, լինելով էլեկտրոնային կառավարման համակարգ, ունենալով հզոր էլեկտրոնային կառավարման համակարգեր, լինելով պրոցես, այսպես ասած, հիմնարկ, որը որ բիզնես գործընթացների հիման վրա է կառուցված աշխատանքը, հնարավորություն ունի Հայաստանի Հանրապետությունում ստեղծել արդեն հարկ վճարելու մշակույթ։ Տարիներ շարունակ հարկերը վճարվել են, այսպես ասած, ուզած-չուզած, բայց մենք պետք է ձևավորենք մշակույթ, պետք է հարկ վճարողները, սկսած ֆիզիկական անձից մինչև ամենախոշոր կազմակերպությունը, հասկանան, պարզ լինի, ադեկվատ լինի, տրամաբանական լինի, թե որ հարկը ինչի համար են վճարում։ Դա ունի երկու կոմպոնենտ։ Առաջինը պետք է, որպեսզի օրենսդրությունը լինի հասկանալի, պարզ,
հասկանալի պարզ եւ adekvat, այսինքն հարկ վճարողը ֆիզիկական անձ է, այն մարդը, որը որ հաշվապահության, հարկերի, ուրեմն հարկային օրենսգրքի խորը իմացություններ չիմանալով կարողանա կարդալ եւ հասկանալ, որ օրինակի համար այս կամ այն գույքը վճարելու դեպքում նա պարտավոր է պետությանը վճարել այսքան հարկ եւ այդ հարկերը ուրեմն ուղղվելու են այս ուրեմն ուղություններով։ Մենք 19 թվականին նախատեսում ենք համատարած ֆիզիկական անձանց համատարած հայտարարագրման գործընթացը սկսել 20 թվականի հունվարի 1-ից, ուրեմն պատրաստվում ենք այդ համակարգը արդեն ներդնել։ Դա աշխարհի զարգացած բոլոր զարգացած երկրներում ներդրված համակարգ է, մինչև այս ուրեմն մենք կարծել ենք, որ հարկ ֆիզիկական անձանց հարկերը բացառապես պետք է վճարվեն հարկ վճարողի կողմից, այսինքն իրավաբանական անձը որպես հարկային գործակալ պետք է իրանց հարկերը պահի եւ վճարի, բայց մենք կարծում ենք, որ այսօրվա մեր տեխնոլոգիաները, էլեկտրոնային կառավարման համակարգը, ինչպես նաեւ մեր բնակչության զարգացվածությունը IT ուրեմն գործիքների միջոցով, սկսած հեռախոս, տաբլետներ եւ մյուսը, այսօր մեր բնակչությունը պատրաստ է, որպեսզի մենք համենայն դեպս սկսենք, որպեսզի նրանք կարողանան հայտարարել իրենց հարկերը։ Դա ուրեմն նոր մշակույթ կձևավորի Հայաստանի Հանրապետությունում։ Երկրորդ ուղղությունը դա վերլուծականն է։ Ուրեմն պետական եկամուտների կոմիտեն ստանում է հարկ վճարողի վերաբերյալ բազմաբովանդակ տեղեկատվություն։ Հսկիչ դրամարկային մեքենաներից, հարկային հաշիվներից, իր կողմից հայտարարված հաշվետվական համակարգից, երրորդ անձանցից, օրինակ մենք ստանում ենք տեղեկատվություն կադաստրից, ոստիկանությունից, ուրեմն գազի սպառման, էլեկտրականության սպառման եւ պետական եկամուտների կոմիտեում շատ ճկուն վերլուծական համակարգ է դրված։ Այդ համակարգը մենք ավելի ենք ուրեմն հզորացնում եւ դնում ենք արդեն big data համաշխարհային, այսպես ասած, արդեն լայն տարածում ունեցող big data անալիզի հիման վրա, մեծ տվյալների անալիզի վրա, վերլուծությունների հիման վրա, որը թույլ կտա, որ իրականում մենք արդեն միայն թիրախային հարկ վճարողների վրա կարողանանք ուրեմն ուշադրություն դարձնել։ Փաստորեն մի կողմից մենք օպտիմալացնում ենք պետական եկամուտների կոմիտեն այդ քայլը անելով ստուգման ուրեմն գործողությունների մասով, աշխատակիցների մասով, իրենց ուրեմն պատրաստվածությունը, պրոֆեսիոնալիզմ ենք վերափոխում, որպեսզի նրանք կարողանան վերլուծություններ անել եւ վերլուծությունների հիման վրա դուրս գալ հարկ վճարողների, թիրախային հարկ վճարողների։ Մյուս կողմից մենք օրինապաշտ հարկ վճարողներին փաստորեն թույլ ենք տալիս եւ տարիներ շարունակ հնարավոր է, որ հարկ վճարողին ընդհանրապես որևիցե ուրեմն այսպես ասած միջամտություն իր առօրյա բիզնեսին չլինի։ Դա ուրեմն ընդունված մեխանիզմը ամբողջ աշխարհում զարգացած երկրներում, մենք այսօր կարող ենք հպարտորեն ասենք, որ մենք կարող ենք մեզ թույլ տանք այդ ճանապարհով գնալ, հաշվի առնելով այն տեղեկատվությունը, որը որ մենք էլեկտրոնային եղանակով ստանում ենք պետական եկամուտների կոմիտեում։ Երրորդ ուղությունը, որը որ պետական եկամուտների կոմիտեն այսպես ասած որդեգրել է որպես 19 թվականի անալիքների մեջ, դա անկանխիկ շրջանառության ավելացումն է։ Հարգելիներս, դա մեր ստվերի դեմ պայքարի, կարելի է ասել, առաջին իսկ ուրեմն պայմանն է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում անկանխիկ շրջանառությունը ավելանա, կանխիկ շրջանառությունը պակասի։ Երևի թե բոլորս էլ գնում ենք արտասահմանում, տեսնում ենք, թե միայն 1-2% ամբողջ առևտրից կարող է լինել կանխիկ, այն էլ տուրիզմի կամ այլ բնագավառներում, բայց մնացած 98%-ը լինում է անկանխիկ։ Այսինքն մեր Հայաստանի Հանրապետությունում փաստորեն բոլոր քաղաքացիները ունեն քարտեր, բանկային քարտեր։ Այսօրվա մեր ենթակառուցվածքը ուրեմն թույլ է տալիս, որպեսզի բանկային քարտերը ընդունվեն բոլոր վաճառքի եւ ծառայությունների մատուցման կետերում։ Ինչն է խանգարում մեզ, որպեսզի մենք կարողանանք բանկային քարտերի միջոցով ուրեմն կատարել գնումներ, գնել ծառայություններ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում ի վերջո մենք հասկանանք, թե շրջանառությունը, թե ապրանքների եւ ծառայությունների, թե գումարների շրջանառությունը Հայաստանի Հանրապետությունը ինչքան է։ Դա առաջին հենց ճանապարհն է, որպեսզի մենք պայքարենք ծվերի դեմ։ Ու այն բոլոր, ես հորդորում եմ բոլորին, այն բոլոր ուրեմն քաղաքացիները, որոնք որ
ուզում են պայքարել ստվերի դեմ, բոլորս պետք է օգտվենք մենք անկախիկ ուրեմն ճանապարով գնումներ եւ ծառայություններ գնելու ուրեմն ճանապարով։ Երևի թե այսքանը մեր անելիքների եւ արածների մասով, անցնենք հարցերին։ Արդեն աշխատում է հուլիսի 14-ից։ Հուլիսի 1-ից, հա։ Բայց մինչ օրս տնտեսվարողները, որոնք պետք է տան այդ ՀԴՄ կենտրոնները, դրա մասին ոչ տեղ եկել, ոչ էլ վերջերս ինքս էլ համոզվեցի, երբ որ մտածել եմ, մոտեն մեզ ասում ես ռեստորաններում, որ ՀԴՄ ՀՀՀ-ն ասենք այդ կտրոնը տվեք, իրենք տեղյակ չեն դրա մասին։ Ինչպես է դա կարգավորվելու եւ երբ է աշխատելու այդ համակարգը։ Իրականում շնորհակալություն հարցի համար, իրականում համակարգը աշխատում է, ես ուղղակի յոր իմանա այդպիսի հարց կա, կհանեի նաև վիճակագրություն, թե մենք ինչքան ունենք դիմացի կողմը ՀՎ-ի, ուրեմն ՀՎ-ի նշման գնումները, իրազեկելու մասով, որ հակվճարողները տեղյակ չեն, կարծում եմ, որ մենք այդ ճանապարհով այդ աշխատանքները ավելի բուրը կանենք, որպեսզի հակվճարողները տեղյակ լինեն ավելի, կամ ինչն է խնդիրը, որ չեն եղել, բայց իրակ պետական եկամուտների կոմիտեի էլեկտրոնային կառավարման համակարգը օրեկան ստանում է 15,000-ավոր այդպիսի կտրոններ, որոնք որ դիմացի կողմը գրված է ՀՎՀ-ն։ Այսինքն ձեր հարցին պատասխանելու մասով միայն կարող եմ երևի թե ավելի ուշ վիճակագրություն ուղարկել ձեր մեր լրատվական միջոցով, որ դուք տեսնեք, որ ուրեմն իրականում այդ գործակցները իրականանում են։ Հնարավոր է ինչ-որ հանրային սննդի կետեր, որոնք տեղյակ չեն, որ այդպիսի համակարգ կա, մեկ անգամ էլ եւս կիրազեկենք հարկավճարողները, որ այդ համակարգը գործում է, երևի թե նաեւ այդ հսկիչ դրամարկային մեքենաների սպասարկողները պետք է նաեւ դրա մասին իրենց ասեն, որովհետեւ դուք պատկերացնում եք, որ մենք դե բոլոր հարկավճարողները դա անհատական չենք կարողանա աշխատեն, իրանք են աշխատում, բայց երևի թե միապատել։ Այո։ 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 Բայց այնտեղ իրենք բողոքում են, որ այսպեսի խնդիր կա, քանի որ այդ գրադացիա չկա, որ հարկով է վճարում անում, եթե վերացված արժեքի հարկը կարող են իրենք վճարում չի հաջորդ ամսվա 20-ը, հիմա իրենք ասենք վճարում են անում, շահութահարկի մասով, ինքը ահաման է, այդ կտող է խարկ։ Այդ վճարումը չի։ Հիմա ոնց կարելի է պատակային անել, որպեսզի մենք անդհատ ասում ենք բիզնեսի մոտ շրջանառում միջոցներ լինի եւ այլն, բայց ասում ենք ինքը որ կարող է որոշ ժամանակ հետաձգել այդ վճարումը, ահայի ստիպած շուտ է վճարում, որպեսզի այնտեղ պարտքերի եւ այլ խնդիրներ բացատրեն։ Ուրեմն բիզնեսի մոտ շրջանառում միջոցներ լինելու առաջի պայմանն այն է, որ պետական եկամուտների կոմիտեն ավել գումար բիզնեսից չվերցնի, քանի թե բիզնեսը հայտարարագրել է։ Ինչ է նշանակում հարկ հայտարարել։ Երբ որ բիզնեսը հայտարարում է, հաշվետվություն է ուղարկում, ասում է ես այսքան ուրեմն պետք է վճարեմ, այդ ժամանակ ինքը հայտարարեց։ Միասնական հաշվի ամբողջ գաղափարը, որ պատկերացնենք ինչի մեջ է, որ մինչև հարկերը հայտարարված չեն, բիզնեսը ինչքան էլ վճարում կատարի, դա պետական բյուջեի եկամուտ չի համարվում։ Դա իր անձնական փողն է։ Ուրեմն 20 տարի ամբողջ բիզնեսը խնդրել է եւ պահանջել է եւ օբյեկտիվորեն պահանջել է պետությունից, որպեսզի նրանք պետությունը ստեղծի այնպիսի համակարգ, որ հիշում եք կանխավճար, հավելավճար, առաջավճար, այնպես մի քանի տեսակի վճարներ բիզնեսը պարտավորված չլինի։ Այսինքն այսօր որևէ հարկային տեսուչ բան որևիցե տեսակ շարժարիտ չունի, բիզնեսին ասի ավել գումար վճարի քո հայտարարած հարկերից, որտեւ դա մեկը պետական բյուջեի եկամուտ չի համարվում։ Հիմա մի կողմից մենք ասում ենք եկեք այնպես համակարգ ստեղծենք, որ բիզնեսը այնքան վճարի, ինչքան հայտարարել է, մյուս կողմից ասում ենք ավելի շուտ է փակել, քանի թե պետք էր փակել։ Ո՞նց է դրա հարցի լուծումը։ Հարկային օրենսգրքում նշված է, այսպես ասած, առաջնահերթությունները, թե որ հարկատեսակն է, եթե մի օրվա ընթացքում բիզնեսը ուղարկեց 6 հաշվետվություն,
եկամտային արկ, ավելացված արժեքի արկ, շահութակ, իրա հերթականությունը ոնց պետքա փակվի։ Շատ ադեկվատ է, շատ պարզ է, որ բիզնեսը իմանա։ Եթե ինքը ուղարկեց մի օրվա ընթացքում այսքան հաշվետվություն, գիշերը պետական եկամուտների կոմիտեի էլեկտրոնային կառավարման համակարգը, այդ բոլոր հաշվետվությունները բացում է քարտը բիզնեսի, տեսնում այսօր ինչ հաշվետվություններ ստացել և այդ հաշվետվություններին համապատասխան ըստ հարկային օրենսգրքի սկսում է փակելը։ Եթե բիզնեսը չի ուզում կոնկրետ այդ ավելացված արժեքի հարկը իր մոտ փակվի, ինքը չպետք է հայտարարի այդ օրը։ Եթե ինքը վերջնաժամկետը մինչև ժամանակ ունի, ինքը պետք է այդ հաշվետվությունը չուղարկի, ուղարկի այն ժամանակ, երբ որ ինքը պատրաստ է վճարել, հենց այդ ժամանակ ուղարկի, այդ ժամանակ կրեդիտը, այսպես ասած, պարտավորությունը կձևավորվի ու հենց վճարում անի ինքը այդ պարտավորությունը կփակի։ Մենք մի քանի անգամ մանրամասն բացատրել ենք, իրականում ձեզ ճիշտը որ ասեմ, դժգոհությունները առաջի եռամսակում էր ավելի շատ, նոր ներդրված համակարգ, իրականում պետական եկամուտների կոմիտեն էլ այդ հարկային օրենսգրքի ուրեմն ուժի մեջ մտնելու պահին մենք հնարավորություն չենք ունեցել, որպեսզի անենք պիլոտ եւ այլ եւ այլ, այսինքն համակարգը միանգամից ըստ օրենսգրքի ոնց որ գրած էր եւ մենք պարտավոր էինք որպես այսպես ասած ՏՏ պատասխանատուներ այդ համակարգը ներդրել, հնարավոր է որ բիզնեսի որոշ բիզնես այսպես բիզնեսմեններ կամ հաշվապաներ դեռևս հարկային օրենսգրքին ծանոթ չլինելու պատճառով սխալներ գործել են, ավելի շուտ ուղարկել են, ուրեմն եւ գնացել է փակել։ Համակարգը գիտեք ո՞ն ինչքանով ունի այդ տարբերակ, որ այդ հաշվետվությունը ուղղակի պետք չի ուղարկի մարդ կազմակերպությունը։ Հիմնավոր չեն, կարծում եմ երևի թե հարկ վճարողները ուզում են ասում են մենք օր ունենք, մենք սա հաշվետվությունները ուղարկենք, հետո մենք ուզենանք որը վճարվի, որը չէ։ Մենք էլ ասում ենք չէ, քանի որ մի հատ միասնական հաշիվ կա, հեսա կասեմ, տողերով է, էլի հենց այդ է հարցը։ Տողերով օրենսգրքով գրած առաջին է սա փակում, երկրորդը էս, երրորդը էս։ Եթե երրորդը չի ուզում որ փակվի, երրորդը չպետք է ուղարկի։ Դրա համար մյուս կողմից էլ ինքը շատ մեծ մի հատ ուրեմն շահում ունի բիզնեսը, որ եթե ինքը հարկ չհայտարարագրեց, ոչ մեկ իրան չի կարա գա ասի, խնդրում եմ էլ 2 միլիոն վճարի։ Հավելավճարներ կարա լինի բիզնեսի կողմից, երբ որ բիզնեսը ուզում է պլանավորի իր ֆինանսական ուրեմն գործունեությունը, հնարավոր է որ ինքը ուղարկի ինչ որ մի գումար պետական գանձապետարանի, այսպես ասած, միասնական հաշիվ, որտեղ դա այդ գումարը իր գումարն է, երբ որ այդ գումարը ուղարկես, դրանից հետո մի հատ ձև կա դիմում այդ գումարը վերադարձնելու, միանգամից այդ գումարը հետ ստանալու, բայց ինքը ուզում է գումար ունենա, հենց հաշվետվությունները ուղարկի, հետևից չգնա վճարում անի, հաշվետվությունները ուղարկի, վճարները անընդհատ քաշեն, հաշվետվությունները ուղարկի, այդ իրանց բիզնես պրոցեսի հարմարավետության համար, բայց որ պետական եկամուտների կոմիտեն կամ տեսուչները զանգա արեն բիզնեսին ասեն ավել վճարեք, նման գաղափար չկա, որովհետև դրա իմաստը չկա, ոչ թե չկա, որովհետև այլևս չեն անում, այլ դրա իմաստը չկա։ Շատ լավ հարցեր եք տալիս իրականում, սկսեմ անկանխիկի մասով, ուրեմն երբ որ 2009-10 թվականներին հաշվետվությունները էլեկտրոնային եղանակով համակարգը ներդրում էինք ու ինչ-որ մի պահից ասացինք, որ պետք է պարտադիր հաշվետվությունները էլեկտրոնային դնեին, շատ բուրըն ընդունվեց բիզնեսի մի մեծ տվար զանգվածի կողմից, որ ասում էին, ինչի համար եք դուք այդ համակարգը դնում, մենք գնում էինք տեսչություն, շփվում էինք հարկային աշխատողների հետ, մի բան իմանում էինք, այսինքն միշտ դրա բացասական էֆեկտը պարզա որ կարա լինի, բայց դե մենք չենք կարա, չէ, մտածենք, որ եթե ֆիզիկական անձը չի ուզում քարտով վճարել, ուրեմն դա լավ է։ Մենք պատկերացնում ենք, չէ, որ միտեղ, որտեղ որ վճարումը կատարվում է էլեկտրոնային եղանակով, դա պետությանը և
պետության Հայաստան Հանրապետության վարկանիշն է բարձրանում իր անկանխիկի շրջանառությամբ, համ տուրիզմի ուրեմն վրա է ազդում, համ էլ իրականում ստվերի դեմ ենք պայքարում։ Կնա հնարավոր են լինեն մարդիկ, որոնք ասում են, չէ, ես սիրում եմ, որ թուղթ փողը լինի իմ գրպանում։ Իհարկե մեր մենտալիտետի կուլտուրայի մեջ կարող է դա կա, բայց կարծում եմ, որ մենք այդ կհաղթահարենք, մենք շատ զարգացած ուրեմն և կարելի ասել IT տեխնոլոգիաներով զարգացած երկիր ենք, դուք գիտեք, որ մենք ուրեմն կարելի ասել տարածաշրջանում IT որպես ասած զարգացած երկիր ենք, ու ես չեմ կարծում, որ մեզ վայելա, որպեսզի մենք ասենք, չէ, թուղթ փողը ավելի լավ է, քան ստե էլեկտրոնային վճարումը։ Երկրորդ հարցը կապված համատարած հայտարարման հետ, աշխարի բոլոր երկրները, որտեղ որ դրվել է համատարած հայտարարում, եղել են անհարմարավետություններ ֆիզիկական անձանց համար, եղել են դժգոհություններ։ Մենք պատրաստվում ենք մաքսիմալ, ուրեմն, այդ բոլոր փորձերի բացասական կողմերը հաշվի առնելով, ստեղծել շատ հարմարավետ գործիքներ, որոնք ևս կարող է, չգիտեմ, տանտնտեսու համար դժվար լինի, որը որ վաճառել է հասարակական մի հատ մեծ տարածք, բայց կարծում եմ, որ մենք ինչ-որ մի պահի պետք է գանք դրան։ Մենք պետք է գանք դրան, կսարքենք նաև գադջետների վրա, այսինքն mobile application-ների վրա։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որևէ սոցիալական ցանցի օգտվելուց ոչ մեկ չի բողոքում, բայց ինքն էլ հեշտ չի։ Բայց երբ որ պետք է համատարած հայտարարումը, հա, գրպանին կպնելու պահը, այո, գրպանին կպնելու պահը հնարավոր է, որ դժգոհություն առաջացնի, բայց ուրեմն եթե չկպնենք մենք մեր գրպաններին, ուրեմն մենք չենք կարողանա զարգացնել մեր երկիրը։ Ուրեմն բոլոր զարգացած այն, չեմ ուզում երկրների PR-ը անեմ, բայց ձեր իմացած են զարգացած երկրները, որոնք աշխարհում դարել են որպես լավագույն փորձ և գնում են ամբողջ աշխարհը տեսնի, թե ոնց է այդ մի քանի տարում, մի քանի տասնամյակում կամ էլ դարել այդպես զարգացած, իրենց հարկային համակարգում անձամբ ես եմ ներկա եղել, և հարկային համակարգ կամ հարկային ծառայություն մտնելուց առաջ գրած է՝ մեր հարկերը մեր ազգն են։ Իրանց լոզունգը դա է։ Մենք է պետք է այդ ճանապարհով գնանք, մենք պետք է հասկանանք, որ պետությունը այլ եկամուտ չունի, պետության միակ եկամուտի աղբյուրը դա հարկերն են, և փոխառությունները, որոնք որ վերցնում են։ Ինչքան հարկերը ճիշտ վճարենք, այդքան քիչ փոխառություն կվերցնենք այլ միջազգային կառույցներից, այդքան մենք ինքնուրույն կլինենք։ Դրա համար այդ առումով կարծում եմ, որ մենք գիտակցորեն պետք է գնանք դրան, առաջի կետը, որը որ ասացի, որ մշակույթի ձևավորում, հենց այդ դրա մասին է խոսքը։ Մենք պետք է հավատանք, որ այս հարկերը գնալու են, և դրանց ծախսման մեխանիզմները պետք է թափանցիկ լինեն, որ այս վճարված հարկը, որը թեկուս ինչ-որ մեկը վճարեց 13,426 դրամ, այդ գումարը ինչ-որ մի բանի գնալու է մասնակցի, ստեղծվելու է ճանապարհ, ստեղծվելու է հես։ Կարծում եմ, որ այդ առումով մենք ճիշտ ճանապարհի վրա ենք բոլորս։ Օրենսդրության պարզեցման մասով, հա, ուրեմն բուրըն քննարկումներ են գնում կառավարությունում, և պատկերացնում եք, որ շատ կարճ ժամանակում փորձ է արվում համ օրենսդրությունը հեշտացվի, համ նոր լծակներ չստեղծվի անբարեխիղճ հարկվճարողների համար, որովհետև դուք պատկերացնում եք, երբ որ պետությունը գնում է նրան, որ օրենսդրությունը հեշտացնի, օրենսդրությունը թեթևացնի, հարկերը պակասացնի, այսպես ասած, դրանից ոչ օգտվում են միայն բարեխիղճ հարկվճարողներ, դրանից սկսում են օգտվել նաև անբարեխիղճ, որը որ աշխարհի բոլոր երկրներում կան, դրա համար մեխանիզմներ են ստեղծում, կարծում եմ 2019 թվականի մինչև առաջի կիսամյակ արդեն է դրանք բոլորը պարզ կլինեն, էլի մեզ։ Ժողովուրդ, շնորհակալություն հարցի համար, ուրեմն այդ ID քարտը ես հասկացա ոնց ինքը տենց մի անգամից դարավ այդքան հետաքրքիր բոլորի համար։ Հիմա պատկերացեք, մի բան եմ պատմում, տարիներ շարունակ երևի թե ձեզնից էլ մարդիկ կնա, որոնք օգտվել են հիպոթեքի վերադարձ եկամտային հարկով, ճիշտ է թե չէ, գիտեք, չէ, լավ բան է այդ, շատ լավ բան է, այսինքն հիպոթեքը վերցնում ես, տոկոսներդ փակվում եկամտային հարկով, եթե ինչ-որ մեկը օգտվելա, գիտեք, որ պետք է հարկային մարմնի ներկայացնեք ID, վկայական, հաշվառման վայրից տեղեկատվություն։ Ինչի համար եք ներկայացնում դա, ներկայացնում եք դա, որպեսզի առաջինը պետությունը իմանա ով եք դուք, պետք է իդենտիֆիկացնենք, չէ, մենք մարդուն, ինչ-որ մի ձև պետք է իդենտիֆիկացնենք, երկրորդ հերթին, որպեսզի մենք տեսնենք, դուք կարողանալու եք այդքան եկամտային հարկ ունեք, որ կարողանաք հետո այդ հիպոթեքի վերադարձ ստանաք։ Հիմա եկեք համատարած հայտարարագրում, պետությունը որոշել է, ասում է, քանի որ 20 թվականից, եթե մտնում է համատարած հայտարարագրում ու բոլորդ վճարելու եք հարկեր,
ես ձեզ ձեր կատարած գնումների 1% հետ կտամ։ Հա, լավ բան է, թե՞ չէ։ Լավ բան է։ Հիմա իսկ ձեզ ով է, ո՞նց իդենտիֆիկացնենք ում հետ տանք։ Պետք է ինչ-որ մի ձև իդենտիֆիկացնենք, չէ՞, ու եթե ձեզ մի քիչ գաղտնիք բացեմ, մենք պետական եկամուտների կոմիտեում ունենք օր, երբ որ մենք հավաքվում ենք ուրեմն պետական եկամուտների կոմիտեի նախագահի մոտ եւ քննարկումներ ենք իրականացնում նոր համակարգերի, ուրեմն նոր իդեաների եւ նոր տեխնոլոգիաների ներդրման։ Իդեաներից մեկը եղել է, որպեսզի մենք ID-ով կարողանանք, որպեսզի հարկ վճարող ֆիզիկական անձը հայտարարելուց իրա բոլոր չեկերը sense հավաքած չդնի կողքը սկսի հատիկ-հատիկ հավաքել համակարգի մեջ, միանգամից արդեն մեր էլեկտրոնային կառավարման համակարգում այդ արկա լինի։ Դա իդեաներից մեկն է եղել։ Երկրորդ իդեան ասեմ, որը որ արդեն մենք կարելի ասել ծրագրավորել ենք, բայց դեռևս չենք տվել համակարգերին live, այսպես ասած, դա հսկիչ դրամարկային մեքենայի կտրոնի վերջում լինի QR կոդ, որը որ ցանկացած հեռախոսով կարաս այսպես պահես իրա վրա, ինքը ընկնի քո անձնական բանի մեջ, այսպես դրամապանակի մեջ։ Այդ تنس հավաքվի, հետո ID-ով մտնեք էլեկտրոնային համակարգ, ասեք էս իմ դրամապանակն է, ես այս تنس չեկեր եմ առևտուր եմ արել այսպեսի ուրեմն կտրոններով եւ հայտարարեք։ Այսինքն մի քանի մեխանիզմ ենք մտածում, ո՞նց անենք, որ որտեղ մեր խավը տարբեր է, չէ՞, ունենք տարեց մարտիկ, որոնք որ կարողա չունենան համապատասխան սմարթֆոններ, ունենք երիտասարդներ, որոնց շատ ավելի հետաքրքիր կլինի սմարթֆոնով անել։ Ինքը միանգամից առևտուր արեց, նաև պահանջեց իր հսկիչ դրամարկային մեքենայի կտրոնը, որը իրականում մեր համար շատ կարևոր է, որը որ իրան խրախուսեց պահանջել այդ կտրոնը, կտրոնը վերցրեց QR կոդը, նկարեց, լցվեց իր համը, տարվա վերջում արդեն ինքը հավաքված ունի։ Հիմա այդ ID card հասկացությունը, որ تنس միանգամից, այսպես ասած, աղմուկ բարձրացրեց, շատ ես հասկացա, որ մենք Հայաստան Հանրապետությունում ունենք շատ ֆիզիկական անձիկ, որոնք վախում են, ասեն իրանք ինչ են առնում։ Բայց դրանից պետք չի վախենալ, եթե չեք աս, եթե ֆիզիկական անձը չի հայտարարի ինքը ինչ է գնել, չի ստանա վերադարձ։ Շատ պարզ է դրա լոգիկան։ Կհայտարարի, պետքա հենց հայտարարեց, պետքա իմանանք, չէ՞, ով է։ Միքայել Փաշայանը հայտարարեց, որ ինքը ստացել է այսքան եկամուտ, այսքանը ծախսել է խանութներում, այսքանը պետքա վերադարձվի իրան։ Միքայել Փաշայանին Հայաստան Հանրապետության իդենտիֆիկացիոն ի՞նչ մեթոդ ունենք։ ID card։ Այսինքն ստացնելով մենք պետք է կտրոն ուզենք։ Այո։ Չէ, ուրեմն ցանկացած դեպքում հսկիչ դրամարկային մեքենայի ուրեմն դա էլ երրորդ մեխանիզմն է։ Կարա լինի կուտակային քարտ, որը կթողարկի պետությունը, որը բոլոր խանութները ունեն, չէ՞, կուտակային քարտը, բոլորը դա օգտվում եք դրանից։ Այսինքն էլ կլինի մի հատ պետական կուտակային քարտ, որտեղ ձեր գնումները կհավաքվեն դրա վրա, դա էլ երրորդ, այսպես ասած, միտքն է, որը քննարկման հիմա մենք մեր մեջ տարբերակներ, մենք մեր մեջ ուզում ենք հասկանանք ամենա հեշտերը որոնք են, որ դրանք ներդնենք։ Բոլորի հենց այ շատ լավ ասացիք, բոլորի ուրեմն հիմքում դրած է կտրոն ուզելը։ Բոլոր տարբերակների հիմքում դրված է կտրոն ուզելը։ Իրականում այո։ Ասեմ, կա հենց հետա, որ ոչ բողոքների հիմա վրա շատ հետաքրքիր հարց եք տալիս, ասեմ, որ ուրեմն բրենդերը գրանցվում են, դա մտավոր սեփականության պաշտպանության գործակալություն եւ դրա ընդհանուր գործընթացներ կա, դրա հետ կապված կա նաեւ իրավական ակտեր, օրենքներ։ Եթե բրենդը գրանցվում է եւ կա համապատասխան ներկայացություն Հայաստանի Հանրապետությունում, այդ բրենդի ներկայացությունը Իրանից զատ բոլոր այդ բրենդի հետ կապված ներմուծումներ, այսպես ասած, պետք է ուրեմն լինում են, ուրեմն ոչ օրինական։ Եվ համակարգը այսօր մենք ասենք, մենք տենց ենք ասում, Իրանը ուրեմն smart risk management, այսինքն խելացի risk management-ի հիման վրա կարողանում է մաքսային հայտարարից հասկանալ, որ դա բրենդին առնչվող ուրեմն ապրանքներ են, եւ ուղղորդել մեր արդեն մտավոր սեփականության տեղեկատվական համակարգում համեմատել, արդյոք այս հարկ վճարողն է ներմուծում այս բրենդի ապրանքները, թե ոչ։ Եվ այդ եղանակով ասեմ, որ 17 թվականին ունեցել ենք միայն
18 դեպք, եթե չեմ սխալվում, այն էլ բողոքների հիման վրա, 18 թվականին ունեցել ենք ավելի քան 350 դեպք առանց բողոքների, համակարգն է ինքը իրանով, ուրեմն կթել այդ մեխից։ Մի հարց է դառնում, եթե փաստը համակարգում ենք միջազգային, Իրանի հետ կապված, Հայաստանի հետ կապված ինչու՞։ Ուրեմն ճիշտը որ ասեմ, միջազգային համագործակցությունը, միջազգային ՊԵԿ, միջազգային համագործակցության մասը։ Ուրեմն Լարսի ավելի ճիշտ ասած Հյուսիս Օսեթիայի այդ անցման կետը մեր ցավոտ տեղերից մեկն է, որը որ անընդհատ քննարկման է մինչ փող վարչապետների հավաքին եվրասիական տեսական միության եւ ես նաեւ ուզում եմ նաեւ ասեմ, որ 19 թվականին շատ լավ հաստիկ ես նաեւ մոռացել եի ասել, որ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեն 18 թվականին նախաձեռնություն ներկայացրեց Եվրասիական տեսական միություն, որը հաստատվեց կոլեգիայի նիստով եւ արդեն գնաց այսպես ասած ավելի բարձր մակարդակի, դա հաշվարկային ուղեկցող փաստաթղթերի փոխադարձ ճանաչումն է էլեկտրոնային եղանակով։ Մենք ինչ ասացինք, ասացինք հարգելի Եվրասիական տեսական միության անդամ երկրներ, քանի որ Հայաստանի Հանրապետությունը բացառապես էլեկտրոնային եղանակով է իրականանում այդ գործարքները, մենք առաջարկում ենք, որպեսզի եւ պահանջում ենք, եւ քանի որ մենք գտնվում ենք Եվրասիական տեսական միության մեջ, դա նշանակում է միասնական շուկա։ Միասնական շուկայի պարագայում եւս այստեղից հարկային հաշիվը թող այդ տնտեսվարողը դուրս գրի, ղրղս տնտեսվարողը էլեկտրոնային եղանակով հաստատի եւ 180 օր այդ մղձավանջը տնտեսվարող սուբյեկտները չանցնեն իրենց ավելացված արժեքի հարկի, այսպես ասած, վճարման հաստատումը ստանալու մասով։ Իրականում պետական եկամուտների կոմիտեն նաև բիզնես գործընթացները նկարագրեց։ Մանրամասն պրեզենտացիաներ կատարվեցին Եվրասիական տեսական միության խորհրդի նախագահի մոտ, փոխվարչապետների մոտ, բոլոր նախարարների մոտ, Եվրասիական տեսական միության կոմիտեի հավանության արժանացավ, գնաց որպեսի արվի ուրեմն գիտական աշխատանք եւ դրա մոդելը ներդրվի բոլոր երկրների համար։ Մենք այդ հարցը շատ սուր ենք դրել եւ ուզում ենք, որպեսզի 20 թվականից գոնե արդեն պիլոտային տեսքով երկրների միջև լինի, որովհետեւ մենք բոլորս պատկերացնում ենք, որ մենք միակ երկին ենք, որը որ չունենք սահման Եվրասիական տնտեսական միության հետ, եւ մեր տնտեսվարողների համար դա մի քանի անգամ քայշտացնի, քանի որ նրանք արդեն ավելի քան 7-8 տարի աշխատում են էլեկտրոնային եղանակով։ Ինչ վերաբերվում է Իրանի իսլամական, կվերադառնամ, Իրանի իսլամական հանրապետությանը Վրաստանի հետ, ուրեմն մենք արդեն ստորագրել ենք տեղեկատվության փոխանակման ուրեմն համաձայնագրերը, տեղեկատվության փոխանակումը ծառայելու է, որպեսզի ավելի սահուն անցնի անցնեն բեռները, ինչպես տրանզիտային բեռները, այնպես էլ ներմուծվող եւ արտահանվող բեռները էլեկտրոնային եղանակով արդեն տեստային ուրեմն աշխատանքները կատարվել են եւ կարծում 19 թվական մենք ունենանք արդեն իրական ժամանակում տեղեկատվության փոխանակում։ Այսինքն, երբ որ Իրանի իսլամական հանրապետությունից ապրանքը կարտահանվի, հենց այդ պահին իրենց մաքսային մարմինից էլեկտրոնային եղանակով մեր մաքսային մարմինը կստանա տեղեկատվությունը, արդեն մեր ռիսկերի կառավարման համակարգը կաշխատի, կձևավորվի մի հատ, այսպես ասած, ունիկալ կոդ այդ գործարքի մասը, որտեղ մենք պատկերացնում ենք նաև կա լեզվի խնդիր։ Այդ կոդը Իրանի իսլամական հանրապետության տնտեսվարողը կամ այսպես ասած բերի ու տեղափոխողը կներկայացնի մաքսային մարմին, արդեն մենք ամբողջ տեղեկատվությունը կիմանանք դրա մասը, այդ մասով, նույնը վրացիների հետ։ Ինչ կապված է Լարսի հետ, ուրեմն դա անընդհատ խնդիրներ առաջանում, գիտեք, որ ունենք միակողմանի մի կողմ դուրս, մի կողմ ներս։ Մենք պետական եկամուտների կոմիտեի նախագահան վերջերս հանդիպում ունեցավ Հայաստանում Վրաստանի դեսպանի հետ եւ տեղեկացանք, որ Վրաստանը պատրաստվում է ավելի քան 6 տունելներ կառուցել եւ նոր ճանապարհ ալտերնատիվ կառուցել դեպի Ռուսաստան։ Շատ ոգևորված ենք եւ նա արդեն միանգամից հանդիպումից հետո ներկայացել ենք Վրաստանի կառավարությունն նամակ, որ մենք ուզում ենք համագործակցել եւ տալ նաեւ վիճակագրական տվյալներ, որպեսզի թունելը կառուցվի ոչ թե միայն
մեկ ուղություն դուրս, մեկ ուղություն ներս, այլ նաև թողնվի գոնե մի, ուրեմն, այսպես ասած, փոքր մեքենայի տեղ, եթե վթարների մյուսի դեպքում, որպեսի չպարալիզացի, ոնց որ իրականանում է հիմա։ Պատճառները լարս է տարբեր են լինում, նուք գիտեք իրա, ուրեմն, աշխարհագրական պատճառները, որ փակվում է ճանապարհ օբյեկտիվ պատճառներով, կան նաև իհարկե դուք նշեցիք և իրականում մենք ունենք նաև այդ տեղեկատվությունը և կան սուբյեկտիվ պատճառներ այդ ճանապարհների հետ կապված, օպերատիվ աշխատում ենք իրենց հետ, բայց նաև մի հատ էլ լուր ասեմ ձեզ, որ պետական երկամտների կոմիտեն նախաձեռնել է, որպեսզի ունենանք ներկայացուցիչ մշտական լարսի անցակետում։ Պեկի ներկայացուցիչը, որպես այսպես ասած դիվանագիտական ներկայացուցիչ, լարսի անցակետն է, որպեսզի մենք կարողանանք կառավարենք գործընթացը։ Շատ դեպքերում մենք չենք կարողանում նույնիսկ մենք ինքներս հասկանալ խնդիրը։ Այսինքն հիմա այնտեղ մաքսային խնդիր չկա։ Իրականում օպերատիվ տեղեկատվությունը չեմ տիրապետում, դա մաքսային հսկողություն հարցն է, ճիշտն ասած անձամբ ես չեմ տիրապետում օպերատիվ տեղեկատվությունը, մաքսային խնդիր է, թե այլ խնդիր է, հնարավոր է, որ ինչ-որ վթարի խնդիր կարող է լինել։ Ես կժպտամ ուղղակի այդ ձեր ասացի վրա եւ կանցնենք այլ հարցը։ Կարծում եմ, որ հա, որովհետեւ եթե տունելների մասնախոսքը եւ գնալու է դեպի Անտարկտիկա, այսինքն սարերի միջով անցնելու, երևի թե այդ ճանապարհ ալտերնատիվ ճանապարհի մասնախոսքը։ Եթե տունելներին Հայաստանը մենակ առաջարկում ո՞վ մասնակցելու, թե ֆինանսապես է։ Չէ, ֆինանսապես որևիցե տեղ չկա, իհարկե դա Վրաստանի Հանրապետության տարածքն է եւ դա ֆինանսապես որևիցե խոսակցում նույնիսկ չի էլ եղել, որպեսզի մասնակցի, քանի որ դա իրականում Հայաստան Հանրապետության տարածքը չի, բայց իրականում ինչով որ կարող ենք աջակցենք, որպեսզի այդ ճանապարհը ավելի շուտ կառուցի, որ մեր տնտեսողները կարողանան տեղափոխել բեռներ։ Ամեն տարի ցույց լավ աշխատել է, որ ասեք ինչ անշանակում։ Մեր իրականում եթե խոսքը գնում է թղթաբանության եւ մենք նմանատիպ, եթե հարցը տվել եք, դե հարցնել պատասխանեմ, նմանատիպ ուրեմն վիճակագրություն պարբերաբար Հայաստանի Հանրապետությունից Եվրասիական տեսական միություն ներկայացվում է եւ որևէ խոչընդոտ թե հոգեպես, թե ուրեմն միության որպես անդամ չունենք այդպիսի վիճակագրությունը չներկայացնելու եւ նույնիսկ լրացվող դաշտերի թղթաբանության մասով էլ է ներկայացվել, որ շատ դեպքերում լինում է, որ երրորդ երկիր արտահանումը, հնարավոր է, որ ավելի քիչ թղթաբանություն պահանջի, քան ստե տեղափոխումը, դա անընդհատ գործընթաց է, եւ այն նախաձեռնությունը, որը ներկայացրել է պետական եկամուտների կոմիտեն կապված ուրեմն փոխճանաչելության հաշվարկային փաստաթղթերի կրճատումը մի քանի տասնյակ տողեր, որոնք որ լրացվում են տնտեսվարողների կողմից, նախաձեռնությունը, որը չէր կարող չընդունվել 4 երկրների կողմից եւ միաձայն է ընդունվել, և մենք այդ նախաձեռնությունը հնարավորն է շուտ իրականացնելու ենք։ Նայեցեք, իսկ կանցեմ այս ընդհանուր տեղեկատվական շլուզի, հա, բացակայության պատճառով հիմա ենթակայացիզային անհատների դասական միության ներսում շրջանատելիս, եթե մենք իրանում ենք այդ երաշխիքային ճարները, ես քիչ ենք ուզել ենք, որպեսզի միջև ատապանքը իրացվի, իրականում չէ, իրականում շլուզ գործունեություն ունի, տեղեկատվությունը օրեկան եւ օնլայն նաեւ տեղափոխվում է Եվրասիական տեսական միության միջոցով դեպի այլ երկրներ, դրանք տրանզիտային դեկլարացիաների մասով, Abyssinian Platinum իրականացված է երևի թե կոնկրետ երկրի կողմից կամ տնտեսվարողի կողմից ավելի սահուն անցկացնելու համար իրենց ապրանքների եւ բիզնես գործընթացներ իրականացնելու համար։ Շլուզի հետ կապ չունի Abyssinian Platinum։ Всё, Ժորժը։ Մեսիջ գրեցիք, ստացաք։ Մեսիջ գրեցիք, պատասխանեցիք։ Գերավիճանը որպեսզի ուղղակի չասեմ, որ պետք չկա, որովհետև դա ֆիքսն է, արդեն հետաքրքիր չի թվելի, դեսքո։
Այո։ Եթե իրոք մեզ ենք կամ վերջի պետին դա չի հետաքրում, ես գիտեմ, որ երկրներ կա, որտեղ որենց դրոր են երակրաները աշխիված, այլ ինչի պետք է նման նախատորդ։ Չկա երկրներ։ Ուրեմն ասեմ, որ ես չեմ ճանաչում երկիր, որտեղ որ հարկ վճարողը իր ցանկությամբ չի կարող կոնկրետ հաշվին գումար վճարել և ունենալ դեպոզիտ, որպեսզի օրինակի համար ամառը գնալու հանգստանալու և վճարում չկատարի։ Ինչ վերաբերվում է գերավճարների կրճատմանը, կարամ ասեմ, որ հունվար հոկտեմբեր ամիսներին ավելի քան 80 միլիարդ դրամով գերավճարը կրճատվել է։